168 ժամ, խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, այսօր ադրբեջանական կողմը կրկին կրակոցներ է հնչեցրել Սյունիքի ուղղությամբ, Խոզնավար գյուղում տան տանիք է վնասվել, մանր եղջերավոր անասուն։ Ուզում էի հասկանալ, իշխանությունները երբ են այս իրավիճակին անդրադառնալու հատիկ առ հատիկ եւ ինչպես են արձագանքելու Ադրբեջանի այս սադրանքներին։ Նիկոլ Փաշինյանը ասում է՝ խաղաղություն է լինելու, պատերազմ չի լինելու։ Այսպես է խաղաղություն լինելու։ Հայաստանի Հանրապետությունը ոչ մեկ անգամ իր պաշտոնական դիրքորոշումը հայտնել է եւ հատիկ առ հատիկ անդրադառնում է բոլոր ձեր թվարկած միջադեպերին, որոնք տեղի են ունենում Հայաստանի Հանրապետության սահմանային հատվածներում։ Պաշտպանության նախարարությունը հանդես է եկել իր հայտարարությամբ։ Մենք շարունակելու ենք ուրեմն շարժվել խաղաղության մեր օրակարգով։ Մենք առաջարկել ենք Ադրբեջանին երկկողմ դիտարկել ուրեմն սահմանային հատվածը, տվյալ միջադեպերը քննության առնելու եւ պարզելու ուրեմն թե որ կողմն է այդ միջադեպերը հրահրում եւ այլն եւ ինչպես է դա տեղի ունենում եւ դրանց կանխման ուղղությամբ։ Մենք այս ուղղությամբ շարունակելու ենք աշխատել եւ Հայաստանի Հանրապետությունը ձեր կողմից նաեւ մեկնաբանվող այս սադրանքներին չի տրվելու։ Լռություն վերջում։ Սադրանքներին չի տրվելու եւ ուրեմն շարունակելու է իր քաղաքականությունը, չի շեղվելու խաղաղության օրակարգից, որովհետեւ նման ուրեմն իրավիճակները նաեւ տեղ-տեղ նպատակ են հետապնդում շեղել Հայաստանի Հանրապետությանը իր օրակարգից, որովհետեւ ուրեմն մենք գնում ենք խաղաղության օրակարգով եւ միջազգային հանրության կողմից էլ ունենք աջակցություն ուղղված այս օրակարգին, հարգելի գործընկեր։ Եւ Հայաստանի Հանրապետությունը արձագանքում է այնպես, որ կարողանա իր օրակարգերը կարողանա առաջ տանել։ Շնորհակալ եմ։ Որպես Հեռուստաընկերություն, խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, դուք ասում եք, որ Հայաստանը սադրանքներին չի տրվելու։ Այսինքն, եթե կրակոցները այսպես շարունակվեն եւ թիրախում նորից տներ հայտնվեն, Հայաստանի իշխանությունը եւ Պաշտպանության նախարարությունը ոչինչ չի կարող անել։ Տեսեք, դուք դիմում եք Ադրբեջանին, Ադրբեջանը ասում է՝ մենք չենք կրակել։ Այսինքն, սա պետք է շարունակվի։ Հայաստանի Հանրապետությունը վարում է իր քաղաքականությունը ելնելով Հայաստանի Հանրապետության պետական շահից։ Կախված իրավիճակից լինում են տարբեր մոտեցումներ։ Եվ ձեր հարցը, որը վերաբերում է, այսպես ասած, սիմուլյացիային տարբեր սահմանային իրավիճակների, ես տեղին չեմ համարում հիմա այստեղ մեկնաբանել, թե մենք ինչ կանենք, եթե լինի սա, եթե լինի սա, եթե լինի սա։ Տարբեր իրավիճակներում, ինչ որ իրավիճակներ եղել են, Հայաստանի Հանրապետությունը տարբեր ձևով ուրեմն արձագանքել է։ Մենք գնում ենք էսկալացիան հնարավորինս նվազեցնելու ճանապարհով եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, չենք տրվելու սադրանքներին, ոչ կրակոցների տեսքով սադրանքներին, որոնք այո, ցավոք սրտի, որոշ դեպքերում եւ այս վերջերս ուղղված են քաղաքացիական բնակչությանը, ոչ էլ տրվելու ենք հայտարարությունների տեսքով սադրանքներին։ Մենք չենք շեղվելու մեր օրակարգից, որովհետեւ տեսնում ենք նաեւ, որ մի շարք ուժերի եւ Հայաստանից դուրս եւ Հայաստանից ներսում գործող նպատակն է շեղել մեզ մեր օրակարգից, որպեսզի մենք էլ դառնանք մի կողմ, որը ապակառուցողական է, որը սադրում է եւ փորձում է էսկալացիա հրահրել։ Հայաստանի Հանրապետությունը խաղաղության օրակարգը առաջ է տանելու եւ այո, ինչպես վարչապետը ասել է, մենք բոլորս վերահաստատում ենք, լինելու է խաղաղություն, չի լինելու պատերազմ։ Շնորհակալ եմ։ Լիլիթ Կասյան, խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, որպես ձեր ասվածի շարունակություն, դուք ասացիք չենք սադրանքներին չենք տրվելու, դուք նաև այլ պետությունների կողմից եկած, Միացյալ Նահանգների պետքարտուղարը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահն էլ, պաշտպանության նախարարն էլ խոսել էին Սյունիքում հնարավոր վտանգների մասին, այս հայտարարությունները եւս դուք համարում եք սադրանք։ Վտանգների մասին խոսելը սադրանք ինչպես կարող ենք համարել, հարգելի գործընկեր։ Նախորդ հարցը վերաբերում էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչության ուղղությամբ արձակված կրակոցներին։ Ձեր հարցը վերաբերվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության համապատասխան պաշտոնյաների հայտարարություններին, նման իրավիճակների ուրեմն հավանականության վերաբերյալ կամ ռիսկի վերաբերյալ։ Սրանք իրար հետ ընդհանրապես կապ չունեցող իրադարձություններ են եւ ընդհանրապես իրար հետ կապ չունեն։ Ինչպես կարող է իրավիճակի գնահատականը դիտարկվել որպես սադրանք, հարգելի գործընկեր, եւ ինչպես եք դուք իրավիճակի գնահատականի մասին հայտարարությունը համեմատում ավտոմատից արձակված կրակոցի հետ։ Էսկալացիայի վտանգ տեսնում եք, ինչպես այդ հայտարարություններում Էսկալացիայի վտանգ մենք չենք կարող չտեսնել, երբ որ կրակում են մեր տների վրա։ Այսինքն մենք հո լուսնի վրա չենք ապրում, մեր տների վրա կրակում են, պարզ է, որ կա էսկալացիայի վտանգ, երբ որ կրակում են մեր տների վրա, բայց ես կրկնում եմ, Մենք ամեն բան անելու ենք, որպեսզի էսկալացիայի վտանգը հավասարեցվի զրոյի եւ կնքվի խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որը արդեն համաձայնեցվել է։ Շնորհակալություն։ Ռուզան, խնդրեմ, News.am։ Նախ երկու հստակեցում, պարոն Հովհաննիսյան, հարցերից սկզբում դուք նշեցիք, որ հատիկ-հատիկ պատռելու եք դիմակները։ Սա ենթադրում է, որ անուն առ անուն է լինելու, այսինքն անուններով խոսելու եք եկեղեցականների հետ կապված իրենց կենսագրությունները ներկայացնելու եք եւ դուք ասեցիք, որ թիրախավորում է եկեղեցին, պետականությունը։ Խնդրում եմ օրինակներ նշեք, ինչպես է թիրախավորում եւ հիմնական հարցս նաեւ էլի ձեր խոսքից է գալիս։ Դուք ասում եք, մենք ոչ մի կերպ չենք տրվելու սադրանքների։ Մինչեւ որ փուլը չենք տրվելու, այսինքն ինչ պետք է լինի, որ խախտվի այդ չտրվելը։ Անունների մասով կգա ժամանակը, դուք կտեսնեք, թող ավելի հետաքրքիր լինի այդպես։ Բնականաբար, խոսքը չի գնում օդի մեջ հայտարարությունների մասին։ Խոսքը գնում է շատ կոնկրետ իրավիճակների, շատ կոնկրետ մարդկանց մասին, որոնց դիմակը պետքա պատռել։ Եվ վերջ։ Իրան ժամանակը ավարտվել է։ Իրան ժամանակն ավարտվել է շատ վաղուց։ Ինչ վերաբերվում է, որ ասում ենք օրինակներ, թե ինչպես են որոշ եկեղեցականներ թիրախավորել պետականությանը, մարդիկ քաղաքական հայտարարություններ են անում։ Մտեք այդ եկեղեցականների Facebook-յան էջերը մի հատ։ Այն Բագրատի լայվերը միացրեք, նայեք։ Չեք ծանոթ եք դուք Բագրատին, Գալստանյան, այն որ սառել էր։ Հիմա հետա հալեցրել են, ինչ են արել, ծանոթ եք դուք։ Դուք ընդհանրապես եկեղեցականներին հարցնում եք, օրինակ, պարոն Գալստանյան, ձեզ որ սառեցնում են։ Օրինակ, ինչ ընթացակարգերով է Տիկին Տիգրանյան սառեցվում եկեղեցականը։ Օրինակ, պատգամավորի լիազորությունները գրած է, ոնց է դադարեցվում։ Հիմա մեր որոշ եկեղեցականներ իրանց դրել են, չգիտեմ ում տեղը, եւ ինչ ուզում խոսում, ինչ ուզում անում են առանց որևէ հիմնավորումների։ Եվ երբ որ դուք ասում եք, ինչպես է եկեղեցին պետականությունը թիրախավորում, ես ձեզ կրկնում եմ, գնացեք Հայ առաքելական եկեղեցու Facebook-յան էջի վերջին հայտարարությունները կարդացեք մանրամասն։ Որոշ եկեղեցականների Facebook-յան էջերը ուսումնասիրեք մանրամասն եւ ընթացքում էլ զուգահեռ կարող եք Բագրատի լայվերը դիտել եւ որ ամեն ինչ վերահաստատվի ձեզ մոտ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, Տիկին Տիգրանյան։ Ես ուղղակի պարոն Հովհաննիսյանի ասածին կուզեի ավելացնել, որ դիմակները պատռելը ոչ միայն հոգևորականներին է վերաբերելի, բայց նաև բոլոր նրանց, ովքեր փորձում են հոգևորականներին առաջ մղելով որպես սրբեր, որպեսզի ժողովուրդը ավելի ակնածանքով վերաբերվի եւ նրանց հետևում իրականացնում են իրենց ապապետական գործունեությունը։ Եկեղեցին, որը պետությունից անջատ է եւ այդ հոգեվոր իշխանությունը, դուք նկատել եք, որ բազմիցս միջամտում է, ես կասեի, խառնվում է աշխարհիկ պետության գործերին եւ նաեւ եղել են ուղիղ կոչեր իշխանափոխության։ Սա անթույլատրելի քաղաքականություն է եկեղեցու կողմից, որովհետեւ նրանք ավելի շատ իրենց հոգեվոր հոտը, երկիրը, մարդկանց հանրությանը միավորելու առաքելություն ունեն, բայց ոչ պառակտելու։ Մինչդեռ մենք տեսնում ենք ուղիղ պառակտիչ գործողություններ եւ շարժումները, որոնք տարբեր ժամանակ եկել են, մեկ ազգի փրկիչներ, մեկ զարթի լաոներ, որոնք տապալվել, ձախողվել են, վերջին հույսը մնաց հոգեվորականի միջոցով իրականացնելը, այն պարզ պատճառով, որ Տավուշի թեմում գուցե նա ուներ որոշակի հեղինակություն եւ այդ հեղինակությունը փորձեցին օգտագործել մարդկանց մոբիլիզացնելու վրա, բայց ստացվեց այնպես, որ նա խայտառակեց եւ հայ առաքելական եկեղեցուն եւ ձախողեց նաեւ ընդդիմադիրների շարժումը։ Այստեղ արդեն պիտի մտածեն, թե ինչու նաեւ չկա, պարոն Հովհաննիսյան, դուք հարցնում եք ինչ կանոնակարգով, որքանով որ ես տեղյակ եմ եկեղեցական կանոնակարգերին, կարգավիճակի սառեցում չկա ընդհանրապես նման հասկացություն եւ սառեցումից հետո հետ վերադարձ եկեղեցի չկա նման ընթացակարգ, հետեւաբար պիտի հասկանալ ինչ կարգավիճակ ունի Գալստանյանը եւ ինչու նրան շարունակում են դիմել սրբազան, դա ցկյանս տրվող կոչում չէ, որ նրան սրբազանով են դիմում, ամեն դեպքում սրբազանը շատ հաջող ձախողեց ամեն տեսակ շարժումներ, թող որ լինեն նման սրբազաններ, որոնք կարողանում են առանց որևէ միջամտության ձախողել ցանկացած շարժում եւ իրենց քաղաքական կոչերը ամեն անհամատեղելի են իրենց Աստծուն տված ուխտի հետ եւ իրենց գործունեությունը անհամատեղելի է։ Եթե իրենք այդքան հաստատուն լինեին իրենց հավատքի մեջ, մենք ավելի շատ միավորված հավատացյալ համայնք կունենայինք։ Ցավոք, մեր եկեղեցին այսօր չի կարողանում միավորել անգամ իր հոտին։ Հետևաբար մենք ունենք այն պատկերը, որ ամեն հոգևորական ուղղակի սքեմը հագած ինքը իրականացնում է քաղաքական գործունեություն եւ քաղաքական արշավ։ Մի օր կտեսնենք կուսակցություններ գուցե ստեղծեն, արդեն չենք զարմանա դրանից։ Ես մի խոսք էլ ասեմ եւ ամփոփենք։ Ես ուզում եմ նաեւ նշել, որ մենք բոլորով կանգնած ենք բոլոր այն եկեղեցականների կողքին, ովքեր գիտեն ինչ է քրիստոնեությունը, հայ առաքելական եկեղեցին, ինչ է պետականությունը եւ ճանաչում են հայ ժողովրդին եւ ծառայում են հայ ժողովրդին եւ այո, ամեն բան անում են իրենց հոտի համար։ Մենք այդ եկեղեցականների առջև խոնարհվում ենք եւ կանգնած ենք իրենց կողքին մինչեւ վերջ եւ գիտենք, որ իրենք էլ մեր կողքին են կանգնած։ Եւ սիրելի ժողովուրդ, մենք պատրաստվում ենք չլռել ոչ մի երևույթի մասին, կարող է այդ երևույթները տհաճ երևույթներ լինեն, չլսված երևույթներ լինեն, երևույթներ լինեն, որոնց մասին մենք մտածում ենք, որ դա չի կարելի խոսալ, ամեն ինչի մասին խոսելու ենք եւ կրկնում եմ, բոլորի դիմակները պատռելու ենք, կլինեն դրանք սքեմով, կոստյումով, համազգեստով եւ այլն եւ այդպես շարունակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արդյոք ժամանակը ներողություն եմ խնդրում, սպառված է։ Եթե պարոն Հովհաննիսյանը դեմ Ներողություն, ես համբերատար սպասում էի։ Խնդրեմ, Ազատություն ռադիոկայան, ձեր հարցը, խնդրեմ, խնդրեմ։ Արդյոք այս բառամթերքով իշխանությունը էլ ավելի չի թեժացնում ատելության մթնոլորտը, արդյոք այդ ատելության մթնոլորտը թեժացնելու կամ չթեժացնելու հարցը ձեր կուսակցության նիստերում քննարկվել է թե ոչ, եւ Կովկասյան բարոմետրի վերջին հարցումների համաձայն բանակը եւ եկեղեցին ամենամեծ վստահություն վայելող կառույցներն էին, մինչդեռ քաղաքական կուսակցությունները հակառակը։ Եւ արդյոք այս նաեւ այս փաստն է, որ անհանգստացնում է իշխանություններին։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Անդրադառնալով վիճակագրությանը, միշտ այդպես է եղել եւ մեզ բնավ ոչ թե դա անհանգստացնում է, այլ ուրախացնում է, որ բանակը ուրեմն վստահություն է վայելում, եկեղեցին է վստահություն վայելում ժողովրդի մոտ, չնայած քիչ առաջ թվարկածս եկեղեցականների վարքագծին, որոնք եկեղեցու շարքերում են։ Ես ուզում եմ մենք նաև սա հասկանանք, որևէ մեկը չի թիրախավորում հավատավոր մարդկանց, չի թիրախավորում եկեղեցին ինքնին, հայ առաքելական եկեղեցու դերն ու նշանակությունը Հայաստանի պատմության մեջ առհասարակ։ Մենք խոսում ենք կոնկրետ դրվագների եւ կոնկրետ մարդկանց մասին, որոնք այո պետք է բացահայտվեն հանուն եկեղեցու։ Սրա մասին է խոսքը, ինչ վերաբերում է ատելության խոսքին, այո, մեզ դա շատ է մտահոգում, բայց ցավոք կան թեմաներ, որոնց ավելի մեղմ բառամթերքով անդրադառնալը շատ դժվար է եւ չի կարող արտահայտել ողջ գույները տվյալ թեմայի։ Սա Այսինքն ինչ որ մարդկանց հայհոյախառն խոսույթ օգտագործելը արդարացնում է, որ վարչապետը, երկրի վարչապետը եւս նման բառապաշար օգտագործի ձեր կարծիքով։ Վարչապետը օգտագործել է բառամթերք կոնկրետ անձի վերաբերյալ, որին ինքը արժանի է, եւ ես էլ կօգտագործեի այդ բառամթերքը այդ մարդու վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։